Միշարք ադրբեջանական լրատվամիջոցներում իրենց գերիներից մեկի ցնողների հետ զրույցի հետ տարածվել է հստակ տեղեկություն, թե ինչպես են Հայաստանում վերաբերվել ադրբեջանցի ռազմագերիներից կոնկրետ մեկի հետ։ Այս հասար զույցը հուճապ է առաջացրել ամբողջ ադրբեջանցերին եւ ադրբեջանական լրատվամիջոցների մոտ եւ նրանք դիմել են պետական դեմքերին, որը բիսի այդ զույցի հետքը անքան ոչ մի գaikում չմնա։ Աճառը հենց հիմա կներկայացնենք ձեզ։ Քանի որ զրույցը արդեն մեզ հասանելի է, և մենք կարող ենք ձեզել ասել, թե ինչ է ասվել այս զրույցում։ Զրույցում ովքերն են ադրբեջանցիների գեր ու հայրը Հայաստանին ու իր իշխանություններին գովել է եւ շատ գոհ է եղել նրանցից։ Նա ասել է, որ հայ զինվորները բարի սբունի իմաստով ཕրկել են իր ворթու կյանքը, իր ворթին վիրավոր է եղել, վեր ք շատ խորն է եղել, եւ եթե այդպես մնար եւ հայ զինվորները ոչինչ չանային նրա կյանքը փրկելու համար, նա ոչ չէր մնա։ Արնահամ կը լիներ Մարտի դաշտում ու հարցը արդյոք երկար ժամանակ անց կգտնվեր նրա դին թե ոչ։ Հայ զինվորները ցույց են տվել, որ դա տեղի ունենա։ Ինչպես հայ զինվորներին են տեղափոխել ցանկ որ հարկն է, այդպես էլ ադրբեջանցի զինվորին են տեղափոխել ու բժշկական օգնություն են ցուցաբերել։ Զինվորի հայն ասել է, որ եթե Մարտի դաշտում 4-ին գետնին արնահոսելիս է եղել ու այդ պահին մոտեցել են հայ զինվորները, նրա տղան փորձել է ռուսերեն լեզվով հասկանալ, որ ինքը մեղավոր չի, վատ մտադ ամադրված չ հայերի եւ հայաստանի հանդեպ ասել է որ դա քաղաքական պատերազմ է ու խնդրել է հայ զինվորներին որ իրեն օգնեն փրկեն քանի որ չի ուզում մահանալ նա ասել է որ իր ընտանիքը իրեն է սпасում եւ ամենից շատ նա դրա համար չի ցանկանում մահանալ Աստորեն մարդիկ բառացի ասում են, որ հայ զինվորները նրան փրկել են օկնություն են ցույցաբերել, տեղափոխել են ավելի ապահով վայր եւ այս ամենից հետո միայն նա Հայաստանի Հանրապետությունում որպես ղերի են գնել։ Իհարկե նրան չեն վերաբերվել այնպես, ինչպես վերաբերվել են մեր ղերիներին Ադրբեջանում։ Նրան հաց եւ ջուր են տվել եւ պահել են ընդամենը հայ ղերիների հետ փոխանակելու նպատակով։ Այս ամենից հետո ադրբեջանցի ղերին վերադարձել Ադրբեջան ու պատմել, թե ինչքան լավ են վերաբերվել իրեն Հայաստանում։ Ադրբեջանում էլ այդ ամենն էլ ո՞ս է তো բոլորը ապշել են եւ խոճոպի մեջ են ընկել այն բանի համար որ կարող է դատարացվել եւ բոլորը իմանան այդ սպաճարով նրանք այդ ամենը ջնջելային ադրբեջանցիների համար շատ զարմանալի էր հայերի այդ լավ վերաբերմունքը իրենց ģերու նկատմամբ որովհետեւ իրենք դեռ վախ հասակից իրենց երեխաների մեջ չարություն եւ ծշնամանք են սերմանում հայերի հանդեպ սովորեցնում են որ հայերին պետք է սպանեն չպետք է նրանց սիրել եւ նրանք ծշնամի են բոլորը սակայն ոչ բոլոր ադրբեջանցիներն են այդ պիսին օրինակ հենց մեկը տվյալ ադրբեջան գերու հայրը նա ամբողջ լրատվականների առաջ իր ворթու հետ վերադառնելու եւ լավ վերաբերվելու համար ամբողջ հայ ժողովրդին ու հայաստանի հանրապետությանը շնորհակալություն է հայտնել նա շնորհակալություն է հայ զինվորին Մարտի 10-նում խղճով են իրենց դրսևորել։ Կարող էին ադրբեջանցի զինվորին տեսնել ու միանգամից առանց խղճի խայթի սպանել նրան, բայց նրանք օկտեմբերին փրկել են նրա կյանքը։ Բարիս Ամենաբոնի մասով փրկել են եւ դա արել են այն ժամանակ, երբ միուս ադրբեջանցի զինվորն են ու terrorist-ները իրենց հարազատներին, ընկերներին ու եղբայրներին անխղճորեն սպանում եւ ոչնչացնում էին։ Հայաստանում անգամ ընտանիքներ են եղել, որոնց ցավոք մեկից ավելի զոհեր են տվել՝ երկու եղբայր, 100 եղբայր, երկու եղբայր ու բայց անգամ այս ամենի մեջ հային իր խիղճն ու հոգին չի վաճառում սատանային Ագիտի դիմացինին օկնել անկախ նրա ազգության, անկախ նրա ով լինելուն։ Բնականաբար այս ամենից հետո սրա մասին բարձրաձայնելուց ու հայերիներ շնորհակալություն հայտնելուց հետո այդ ազերի գերու հոր ու եւ ընդհանրապես իր ընտանիքի կյանքին մեծ վտանգ է սպառնում։ Ադրբեջանի նախարարները նրանք կարող են կանչել ազգային անվտանգություն եւ շատ հնարավոր է որ հենց այդեղլ նրանք սպանեն։ Այնինչ որ հայամեդը բոլոր այն ադրբեջանցիներով, ովքեր կհամարձակվեն խոսել հայերի ուկտին, նրանք պատասխան են տալու։ Ադրբեջանի ղեկավարները միанք համայն համարում են ազգային անվտանգության խնդիրը։ Նրանք բոլոր այն ադրբեջանցիներին, ովքեր հայերի հասցեին գովեստի խոսքեր կհնչացնեն, կարճ եւ կոնկրետ վերացնելու են եւ իրենց շարքերից հանելու են։ Ադրբեջանի պատկերը հենց սա է։ Այն մարդիկ, ովքեր կարող են համարցակվել մտածել, մտածել հայերի այդ բարեկամանալու մասին, նրանք միанք համային տշնամիներ են։ Իսկ Հայաստանում արի ուտես, որ լրիվ հակառակ պատկերն է։ Մեր իշխանությունները համոզում են մեզ, որ մենք բարեկամանանք եւ կարելի ասել, նախապատրաստում են դրան, որ բարեկամ սվի մեր եւ ադրբեջանցիների միջև ադրբեջանցիների եւ հայերի միջև բարեկամություն երբևիցե չի եղել եւ չի կարող լինել թեกուս դարերել անցնել մենք չենք կարող լավ հարաբերություններ ունենալ նրանց հետ հնարավոր է հայաստանի եւ ադրբեջանի միջև արեստրային ու տնտեսական համագործակցություններ լինեն բայց դրանք չի կարելի համարել բարեկամական քայլ Ամենակարևորը այս ամենի մեջ պատերազմներին վերջնելն է։ Հարկավոր է ադրբեջանցների վերաբերմունքը փոխել հայաստանի հանդեպ, քանի դեռ նրանք չառնակում են ճշնորնական վերաբերմունք ունենան եւ ապել հայերին ամեն բան դեռ չառնակվելու է եւ ավարտված համարել չի կարելի։ Քանի դեռ նրանք ատում են մեզ, մեր գալիք սերունների ապագան վտանգված է։ Մենք պետք է ամեն հնարավոր բան անենք, որpիսի հետագայում եւս մեկ սերում չկործանվի այդ ոչ ժարգորսների ատելության պատճառով։ Եվ այս պիսով, գնալով ամբողջ աշխարհը տրամադրվել է Թուրքիա եւ Ադրբեջանի դեմ, բոլոր երկրները մაკրում են իրենց տարածքը նրանցից եւ հերթը հասնում է Վրաստանին։ Վրաստանը իրենց տարածքիցանում են բոլոր թուրքերին եւ ադրբեջանցիներին։ Թուրքիան Վրաստանին սփռնում է patriotism-ով եւ աշխարհին ուզում է համոզել, որ Վրաստանի បաթումի քաղաքը եւս իրենց է պատկանում։ Իբրև թե նրանք ալեյ սա չեն կարողանում եւ չեն լ պատրաստվում հանդուրժել եւ կուլտալ այն փաստը որ Բաթումին իրենցն է, բայց գտնվում են Վրաստանի կազմում։ Փաստորեն ստացվում է այնպես, որ Թուրքիան կրկին պատերազմելու ցանկություն ունի այս անգամ Վրաստանի դեմ։ Նրանք փորձում են իրականությունը կրկին կեղծել, բոլորին համոզել մի բան, որին իրականում գոյություն չունի։ Վրաստանի հետ էլ փորձում են անել այն, ինչ արեցին Արցախի հետ։ Նրանք դուրս են եկել բոլորի դեմ։ Կիպրոսի հետ էլ էին նույն կերպ վարվում, բայց մի տարբերություն կա այս ամենի մեջ՝ Կիպրոսը դա չի մարսել եւ կրկնում է միշտ, որ ամեն ինչ այդպես չի մնալու եւ Թուրքիան պետք է պատասխան տա։ Նրանք Կիպրոսի գրեթե կեսը գրավել են եւ դերմիմանն փորձում են դա օրինականացնել, իսկ աշխարհը լուրջ չէ։ Կարծես թե այս անգամ եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները ամենից անելու է ու ամեն տեսակի միջոցներ կիրառելու է, որպեսզի Թուրքիան կանգ կան առնի։ Ավելին, լուրեր են պատմում, որ Թուրքիան ՆԱՏՕ-ից ցեռվացվելու է, որովհետեւ ՆԱՏՕ-ն չի կարող երբևէ հանդուրժել իր վարկանիսի նման անկումը, իսկ Եվրոպան ու ԱՄՆ-ն չեն կարող նման Արնախումների հետ մի կարույցում գտնվել եւ խոսեն մարդասիրության պաշտվանության երկրների իրավունքների մասին Այս դեպքում ստացվում է հետևյալը, որ Ռուսաստանի դաշնությունը ամենապաշտպանն է թե մարդու իրավունքների հարցում, թե երկրների իրավունքների հարցում, եւ Ռուսաստանի դաշնությունը դեռևս ովև է մեկի տարածքը զբաղեցրել, ու հետո էլ խնդրել, որ դա որպես իր տարածք ճանաչեն։ Իսկ ղրիմի հարցում հետևյալն է ըգել, որ տվյալ տարածքի բնակիչները ցանկացել են միանալ Ռուսաստանի դաշնության, Կազմին եւ տարածքը անջատվել է Ուկրաինայից։ Իսկ այսօր ՆԱՏՕն հանդուրժում է այն, որ իր խմբում մի առնախուն պետություն կա եւ իրենք էլ այդ նույնը մի մեջ են գտնվում։ Ստացվում է, որ կամ իրենք պետք է լքեն այդ խումբը խոսքը այն բոլոր երկրների մասին, է, ովքեր իրենց եվրոպական արժեքների դիրապետող երկրներ են համարում, նրանք պետք է անհապաղ այդ կարույցը լքեն, որովհետև այնտեղ Թուրքիան է, ով բոլորի համար չարիք է դարձել։ Այս դեպքում Ռուսաստանին հաստատ ոչ ոք չի հասնի, եւ Ռուսաստանի դեմ ոչ ոք իզորու չի, չի լինի կռիվտալ։ Այստեղ Ռուսասանի դաշնության դեմքը parzapes հայաստանի հանրապետություն գործող լրատվականները parzetsnumayn։ Սա այն բոլոր մարտիկեն ովքեր ժողովրդի գլուխը լցնում են մտքերով, թե Ամերիկայի միացյալ նահանգների եւ Եվրոպայի պոչից պետք է բռնել։ Իրականում այս մարդիկ չարաչալ սխալվում են։ Ընթերապես թե Եվրոպան, թե Ամերիկայի միացյալ նահանգները, թե Անգլիան իրենց ոչինչ չներկայացնող պետություններ են։ Սրանք պարզապես պետություններ են, ովքեր համագործակցում են Թուրքիայի հետ ռազմական եւ բոլոր առումներով։ Համագործակցում են նույնիսկ անդեմ Ռուսաստանի, այսինքն նրանք Ռուսաստանին իրենց ճշտամին են համարում կամ կարելի ասել տեսնում են այդ կարխավիճակում։ Իսկ հայերն անգամ իրենց ամենաիսկական ճշտամունք ճշտամիտ են համարում եւ դեր միանան մտածում են բարեկամական կապեր ստեղծել Թուրքիայի եւ նրա ակերների հետ։ Գույությունն ըն դիվանագիտական եւ ռազմական հարաբերություններ եւ ռազմական հարաբերությունները հարկավոր է միայն ու միայն Ռուսաստանի դաշնության հետ ամրապնդել, քանի որ Ռուսաստանն է միակը, որը ի վիճակի է Հայաստանին օգտակար լինել ինչ-որ բանով։ Ռուսաստանին ոչ ոք չի կարող եւ իրավունքեր չունի ասելու, որովհետեւ աշխարհը Թուրքիայի արածների դեմ միշտ լռել է։ Թուրքիան տարածքները օկուպացնում եւ դրա դիմաց ոչ ոք նրան պատասխան չի տալիս։ Աշխարհը լռես նաեւ Կիպրոսի դեպքից հետո եւ եթե շարունակվի ոչինչ չանել, ապա Ռուսաստանը կարող է նաեւ ՆԱՏՕ-ի դեմ դուրս գալ, որովհետեւ ստացվում է այնպիսի, որ ՆԱՏՕ-ն է Թուրքիայի կողքին, ու բացի այն, որ դեմ չա իր արածներին, շատ հնարավոր է նաեւ որ նրանք միասին են այդ ոչագործությունների հեղ